Αυτά τα μάτια που με κοιτούσαν συνεχώς, τα ίδια μάτια σήμερα με κοιτάν αλλιώς. Λέγα γεν, του κουμενάτσι λέγα κεντρούτσι μέρη πελάτα. Γιανέτε βέρσινο, sorry, πρόστα. Λέγα, μέχα ηρεδί, μούτα ιασταν. Μονάτσελε κοντρούτσιναρι πλατάκ νερικά. Ήρθε στο μαθήνουν χαρακές. Δεν είσαι τάκη, μη γνά. Μη φύγεις, μη φύγεις. Ούρα κοινωμάμι σαν ψωνιά. Καράβι που έπασε νερά. Μοιάζει αγωνιστή καρδιά. Να δούμε πως και είμαι τάτσουν λαϊβάνε. Ουδρού καρέσι, πιέρασες πλάνε. Ουν μάζο χρησιτσές. Μη φύγεις, να μη σαμψωνιάν. Δεν ξέρω πως να δισταθώ. Πότ εμ αβρελο αρώθηκες, λέγα. Πόσα χρόνια χάλασα στη δική σου θάλασσα. Κάνει τα ρίγκ που τσάσρουν τζεράν να σούν τσοβαρούν. Τα κύματα ζήσαμε κι όμως επιζήσαμε. Έσαμε από το αρκέ, έσαμε λάθος να μην γερκεί. Ο χέτο άνοιξε να γερκεί. Δημιοθήματα. Για χείλη θα με προδώσουν τελικά. Μη φύγεις, μη φύγεις. Καράβι που έβασε νερά, μοιάζει αβοήθητο η καρδιά. Μη φύγεις, παρεμπτές. Μη φύγεις. Παρεμπτές μας είναι λίγια. Πόσα χρόνια χάλασα στη δική σου θάλασσα. Κοκολίκ, εσύ έρχεσαι να τα πήρουν. Πότε βγάζει με παρλαμέντο και σας τόσο στέλνω αρκιά και σκάβαρο και μοντρέλες με ζεβές. Ζήσαμε κι όμως επιζήσαμε. Τώρα αν φύγεις θα είμαστε δύο θύματα. Όσα χρόνια χάλασα στη δική σου θάλασσα. Ο δράστης αγάπης μας τα κύματα. Τι φουρτούνες ζήσαμε κι όμως επιζήσαμε. Βαρύρκο! Δεν θα είμαστε δύο θύματα. Ο ένας θα είναι θύμα, όχι εμείς, οι άλλοι. Πρέσα Ντόνι Τζεν, σαν ζουργνά με κάνω γονάκα μπιτσιρινκά ես վերացան, կոնգրետ, ես նախ վերացող եմ, ոտև ջիգյարովա երկում, ամեն իչ ջիգյարովա պետք անել, ուրեմ են անջիգյարները թող դուրս գանին բոլոր էջերից, բարևներ ձեզ, մերսի, որ միանում եք, ինք իրականում կարջ լայվա լինելու, բայց ես հետ իմ սենց բարի դրացիական հրաժեշտի երկերից ասա, որը ես սենց հերթով նվիրելու եմ, քաղաքական դաշտը արդարացի օրեն լքած անասուններին, ես տենց, ոնց ասեմ, կոկոլիկի հետույքա բնակն, հետույքաշենի պատվավոր կաղաքացին էր,
sorry, բարի համար, իմ մոտ տենց նեոլոգիզմի հետաքրքիր բան այսպես բացասական հատկություններով նեոլոգիզմի հետաքրքիր պատոկ է էներգետիկ առաջանում, երբ որ իրանց անգամ մտքով են պատկերացնում, ու այս անասունները, ՄՀԿ-ն, Անի Սամսոնյան, դու ու քո ճպլ անասունը ղեկավարը, ու այն կողքին առընթեր այն եթիմնոցը, որ դուք եք, աշկարի, կիսաաշկարի, ինչ որ տենց մամինք սինոպսիսում ենք աշխատել, բան մենք բին I graduated American University of Armenia, Bansans Germasanzer. Դուք բոլորդ 1.5% ձայն եք հավաքել, right? Այդ նշանակում է, որ դուք ասեմ, Դիոգենեսի բոչկի մեջի դատարկությունը ինքը այնքան բովանդակալից է, որ դուք ոնց ասեմ, այդքան համեմատության նոր չափանիշ մտածել, որպեսզի առասարակ ձեր մասին խոսել. Ու ես երեկ արդեն շատ ուշ երեկոյան տեսնում էին, ոնց էին իմ լավ հավես Facebook-յան ընկերները Հայաստան Դաշինքից եւ ոչ միայն, ես ցխկվել էին մի հատ ինչ որ սենց հետաքրքիր գոյակցության, որի Անի Սամսոնյանը իր զառանցանքը կարդացել էին, ինքը տենց Քոչարյանի խոսքին պատասխան տվող աղջիկը բանն, ինքը տենց չի նստել ու ձեռները ցալած, ինքը ոչ էլ լոգշի մեջ նստած է բան սենց, էլի հա, ինքը տենց որոշել է անդրադառնա, ու ես մտածում էի, ասում էի, ես լիժիս նա Մարսիա, ես լիժին նա Մարսիա, կա Անի Սամսոնյանի մեջ քաղաքական գործիչ, չկա Անի Սամսոնյանի մեջ քաղաքական գործիչ, բայց Անի Սամսոնյանի մեջ definitely կա քաղաքական գործիչ դառնալու ցանկությունը, то есть ես անասունությունը, որ ինքը գրել է, այն որ ցենց ամբողջ քթալի պես մեջտեղ անկել, այդ նախ եւ առաջ կատարվում է, որպեսի, այո, Տորիչելյան դատարկություն, մեզ է Տորիչելի բառը, ցենց Տորիչելի բանս, չի բռնում, չէ՞։ Ուրեմն այս անասունությունը, որը կոչվում է ՄՀԿ, իրենք պատրաստվում են դառնալ ոնց ասեմ, ոնց որ ծառուկյան է, էլի, արտախորհրդարանական ընդդիմություն հանուն հայրենիքի 3 տարի հայրենիքի տակը փորածները ու իրանք դրու կախվել են Քոչարյանի խոսքից, որպեսի նորից հայտնվեն քաղաքական քարտեզի վրա։ Ես երեկ տենց Վազգեն Սաղաթելյանի ստատուսն էի կարդում, ինքը Հայաստան Դաշինքից է, չգիտեմ ինչ է, կարծեմ խոսնակն է, չէ՞ Վազգեն ջան, կներես, ես ըստ տիտղոսներից անուններից վատեմ, անունը չոտկի հիշում եմ, չոտկի ասոցացնում եմ նկարի հետ, ինձ որ it's full right so far։ Ուրեմն գրել էր նախագահ Քոչարյանն այսօր, ասել է մենք վերականգնելու ենք ժողովրդի հավատը խորհրդարանական ընդդիմության նկատմամբ, քանի որ վերջին տարիներին ընդդիմությունը բազմաթիվ գործարքների էր գնացել իշխանության հետ եւ կորցրել է վստահությունը։ Ճիշտ է ասում, ճիշտ է ասում, մենք վերականգնելու ենք, ասում է ժողովրդի հավատը, ճիշտ է ասում, ճիշտ է ասում, որ ասեց անելու է, անելու է, excellent, չէ՞, թվում էր թե всё, ելանք տներով չնայես, չէ՞, որովհետեւ դրա ծիրուշ մամաս սատ կսնելա պետք ոչ թե սպասենք հաջորդը, anyway, թողնեմ փակագծերի մեջ կամ ֆուտնոթերի մեջ, ուրեմն լուսավոր Հայաստանի մի падգամավոր ջղաձգումների մեջ ենք այս կապակցությամբ, ինչ որ բան է փորձում հակադարձել, անհիմն ու անփաստարկ պնդումներ է անում աստվածի վերաբերյալ։ Իրականությունը մեկն է, իրեն ընդդիմություն համարող այս ուժը 3 տարվա աշխատանքից հետո ստացել է ընտրողների 1.5%։ Ինչ է սա, եթե ոչ վստահության կորուստ, 1.5% ձայն, սա է վստահության ձեր վարկանիշը։ Ուզում եք գոռացեք, ուզում եք հիմա կանաչ գույն ներկեք ձեր մազերը, որևէ բան դա չի փոխելու, ոսկի չէ, դու մազերի կարմիր գույնին բան տած միա, չնայցի մը այդ իրա այն բանից չի, մազը կարմիր է, մազը կարմիր է, տես չի մնաս նորմալ է, բայց կարելի առանց այդպես բաների անդրադառնալու, anyway, որևէ բան դա չի, բայց Սամսոնյանը նախ կանաչ ներկողա, որ իմացավ քաղաքական դաշտ կվերադառնա, չի անուլիկ։ Ուրեմն 1.5% ձայն ցտեսություն, ես կասեի նաև իրանց կողմից չտեսություն։ Ուրեմն ես ինչ էի մտածում, ես էլ որ հա, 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 մի վարքյան։ Մենք ոնց կարանք էս ամեն ինչը։
Ani Samsonian-ը գրել է, ես իրաձենոտ եմ, սսմունատ ունի բան, չէ, թավշամունատը, այն բիսպիցի մինուտ ԼԳԲՏ վիճակները, իրանք են, որ արդեն հասել են եվրոպական նեոլիբերալ գլոբալիզմի, այնց մի հատ ուղեցրի են հասել, որ այն կողմից մի հատ ԼԳԲՏ լրիվ ուրիշ parallel universe-ը արդեն սկսում բան, իրանք տենց պահվածքով չէ եկել էին, չէ, թավիշ էին արել 2018-ին, ու տենց ոտը ոտին գցած, հենց ինքը կաստում շլվար գալստուկով գնում էր պարլամենտ, ու ինքը սենց, որպես արտախորհրդարանական ձայն հավաքած ընդդիմություն գրում է, կամ իրանք գրեցնում են, չէ, ոնց որ Լիլիթին է խոսցնում, լսցնում է, Լիլիթ Մակունցին, Կակունցին, գրում են, դեմը դնում են, ինքը հենում է թարախ դեմքով բան, բավական թարախ դեմքերը խիղեք ընդունում, երեխեք, նստեք, մի քիչ բան է, պատկերասրահը, քանի չեք փակել թուրքերին, չեք նվիրել մեր պատկերասրահի ֆոնդը, գնացեք հայ ազգային մշակույթի սրահներով քայլեք, այնտեղ հայ նազանքով լի հայացքներ, ջիգարով լի հայացքներ, այն որ սենց դիմացինին ուզում ես խնամես, խնայես, այդպիսի հայ, կարելի պրակտիկաված արեք, երեխե ես հասկանում, ես տարել են տենց տրեյնինգների տարիներով ու այնց որ ձեզ անպայման են ձեր ներսի գլխավորագույն աբիժնիկը սենց ինքը մեծանա, մեծանա, մեծանա ձեր դեմ, ոնց թքի ձեր ռոժին ներսից դեպի դուրս ու դարտայում ազգի վրա, ոչինչ կոյ կեկելի ներատուին եմ ես նկարագրում, սաղը դեր երատուի ռոժերով բան, սենց այդպես ռոժով միած ստատուս ա գրել, ինքը բան ա, էլի իրան ասել ա, ճպլ ա, ոնց ես ռաշյոտ են արել, ասել եմ, ոտև ես մտածում էի, ասում ես թեմայ լայվ անեմ, լայվ չանեմ ես կոմենքոմ, որովհետև ես անասունները ուզում է քաղաքական դաշտում հայտնվել, անասունները իրանց անասնագույնագույնի ղեկավարության, որը այն լորու ձորն է, ուր հանդիպակած Մարուկյանը, նոթերը գիտած, ուշ մի տեղ վերենգած, ոնգր-ոնգր լասա լինում, ինքը ոչ մի տեղ չի անցել, բայց հետն էլ ինքը տենց ուզում խաղը ավտարիտետ է, ինքը տենց քաղաքական կուսակցության ղեկավար մարդը, ինքը ընդեղ բան էլի, կարող ենք իրան սպառնում ենք, չեմ հասկանում էլի, ինքը տենց ասել ա, իրան կոկոլն ա ասել, կամ կոկոլի կնիկը, կամ արդեն ընդեիս չգիտեմ, էլի կոկոլի հետևի ջեբի են, որ որտեղ ինք շատ ասիրում ամեն ինչը քորել էս կոմենքոմ, հատկապես տուալետից դուս գալուց ու չլվացվելուց հետո, ջուրի չքաշելուց հետո չլվացվելուց հետո, ատեղ է ջեբից ինչ-որ մի անասուն, էս ճպլագույնին ասել ա, ովշեմ մի բան արեք տենց բան, դուք ինձ պետք է գալու, ու տենց ճպլը սաղը գիշեր չի քնել, կամ սաղարեք սաղորը մտածել ա, լսել ա ինչ ասում Քոչարյանը բան, մտածել ա, տկտկացրել ա կլավիատուրան, ուղարկել ա մեր սիրուն ոչ հայկական, շատ ասում գլոբալ նեոլիբերալ ֆաշիզմի, այդ պիչատը կրող Բրադվինուտի Անի Սամսոնյանի մունաձենով գրվել ա այս ստատուսը, այսօր Հայաստան դաշինքի հետընտրական ժողովում, Ռոբերտ Քոչարյանն ասում է, իրանք ժողովում եք, իրանք չեն կարագրեն նախագահ Քոչարյանը, չէ, մենակ բան է, ոտև Մարուկյանը Սախկյանք ուզեցել է նախագահ լինի, բայց ինքը տենց բացի կլասիկ ցավը տանող վիճակներից, ինքը տենց քաղաքական դաշտ չի կարողացել մտնի ամրապնդվի, ուրեմն ասում է, հետընտրական ժողովում Ռոբերտ Քոչարյանն ասում է, բայց դեղ ասեմ, լավա, որ նայում եք ու լսում եք, ինչ ասում Ռոբերտ Քոչարյանը, հույս կա էլի, ես մի վեց տարի եմ լսել, կարող եմ մի բան լինի, կարանք բաբշե թե հետադարձ հայացքով բացեք լսեք, ասենք Մակում իրաճառերը, բան, բայց anyway, հա, ու այսօր էլ Անի ջան, բանը, նախագահ Սերժ Սարգսյանի տարեդարձն ա, մի ստատուսը այսօր գրի տենց շնորհավորի, ես հասկանում եմ, որ ձեր մեջ տենց էքսորցիզմը հլը չի ավարտվել, ու դուք տենց նայում եք ձյաձերին, լսում եք հետները համաձայն եք, բայց սատանեքը ձեզ տենց վերցրել, գրավել են ներսից, բան չեք կարում այդ ընդունեք, թարախ մարախ բաներ եք ասում իրանց նվիրված օրերին, տոյս երեկը տենց Քոչարյանը սենց սիրուն ձեզ սաղի դրեց, հակցրեց, ոնց որ պետք ա, այսօր Սերժ Սարգսյան ձյաձերի ծնունդն ա, կյանք, ոնց որ կարաս մի թարախություն էլ այսօր գրես, վաղն է քո մասին կխոսա, ու էլի դե բույսիշ նա պիարվես անից բան էլ, ոնց որ Սախկյանքը դա երազում, ովշեմ, քո թարախ պերֆորմանսը շարունակեմ, ցավը տանեմ, կներես, որ նախագահներով կտրեցի, ուրեմն, հետընտրական ժողովում Ռոբերտ Քոչարյանն ասում է, մենք վերականգնելու ենք հավատը խորհրդարանական ընդդիմության նկատմամբ, ես չեմ կարում իրապես շատ թարախ, բայց ովշեմ ացենկները հասկանում եք, բան է, թավշյա թարախիզմի 50 երանգները, մի րոպե, մենք վերականգնելու ենք հավատը խորհրդարանական ընդդիմության նկատմամբ, ինքը տես մի քիչ խզղնած ձենով էր, չէ, պարլամենտում խոսում, բավական ձեների հետ մի բան արեք, որովհետև վերջին տարիներին խորհրդարանական ընդդիմությունը բազմաթիվ գործարքների է գնացել իշխանության հետ և կորցրել վստահությունը, ուստեղ մտնում է պոլնի թարախ,
ի գիտության համար պարզապես նշեմ, ուրեմն պետք է գրես ի գիտություն, հա, կամ տենց տեղեկության համար, կամ ինֆորմացիայի համար, բայց ին եւ համարը իրար հետ տենց չի բռնում այդ էլ տրեյնինգների հետևանք, maybe you speak English better than Armenian, which I don't, բայց ոչմ հայկական ֆայլերը, անգլիական պիրիվերբով կան ջնջելակյանք, մի բան արա այդ կյանքը հետ եմ վերցնում, յախ, կյանքի փոխանի, յախ, դիրը տենց լսի։ Ի գիտության համար պարզապես նշեմ, որ եթե իշխանության հետ գործարքի գնացած ընդդիմություն լինեինք, հիմա ձեր դաշինքի պես այժմ անցած երևի կլինեինք։ Ո՞ դու աննասուն ես, աղջիկ ջան։ Դա կորոնայի տեստ գնա դուր, բան, տեստ էլի, ինչ ասեմ, անտիտիլարը չունես։ Ոտենց, ոպշմ, ռազումը ինչ-որ հետարքի ռեակների կողմից հարցակման տակա, հիմա ձեր դաշինքի պես այժմ անցած երևի կլինեինք, ոտենց իրանք գործարքով են գնացել, ապացույցուն ես, որ կա տենց գործարք, դուք առանց որևէ ապացույցների, 3 տարի առաջ և դրանից առաջ էլ, ամբաղ զամբաղ, մարդկանց խաբել եք փողոցում, ստեր եք խոսացել, երկրի անվտանգություն, Արցախի խնդիր, պահանջատիրություն, սաղ կցել դարձրել եք տրյապկա ու չեղած տեղից, հելել եք էլ վեր եք ընկել պարլամենտում, անունը դրել եք ընդդիմություն, եվ որ իրականում նույն կուսակցությունից եք, նույն սանրի կտավն եք, կոնկրետ այդ սանրի հիմնական ողնաշարը պատրաստված է ամերիկյան դեսպանատանը, ատամնաշարն էլ շարվածը բրիտանական դեսպանատանը պրոթուրքական թուրքերի հետ խաղասիրական ու չգիտեմ ինչ ելևէջներով ատամներով, ու դրանով հարթուկել եք սաղ հայազգի գլուխը այ այդ աննասուն սաներով։ Ամենը դեսպանը մենակ կոկոլին էր խոստացել, որ իրան հետաբերելու իշխանության, ձեզ չի խոստացել, դիզիս նեղացածա։ Երևի ես անասունությունը, որ գրես նաև այդ նպատակն է հետապնդում, ինքը տենց պերվայ լաստիչկա այս վիճակում, ըստ որի Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը նաև USA ծրագիրը մի հատ սենց մի հատ դեմք էր դրել ժպտացող ամերիկա հայուհու, սենց բան, սենց չաղ բնականաբար, ոչ առողջ արտաքինով, գերերի մասին չի խոսքն, ինձ կոնկրետ սենց սիմետրիայի զուրկ դեմք, ասիմետրիայի զուրկ ձենը, ասիմետրիայի ուշում, որը խոստանում է, որ Հայաստանի Հանրապետությունում այն ինչ որ իրանք տենց երևի կմնա, եթե մնա թուրքերից հետո, ոչ մեծ ընթացքում, իրանք ստեղծելու են քաղաքացիական հասարակություն, ինչ որ մի նոր թափով, նոր երանդով, նոր գումարներ են դնելու, որովհետև քանի դեռ այս հողերը պետք է հանձնվեն այնպես, որ մենք երբևէ մեր պատմական հայրենիքը հետ բերելու որևէ շանս չունենանք ցեղասպանության պահանջատիրության, հա, ճանաչում պահանջատիրության հետևանքներով, որևէ հավակնություն չունենանք, ԱՄՆ դեսպանատանը վիզ պետք է ալնելու ծայրահեղ անհրաժեշտ է լինելու, որպեսի ոչ մի ազգային ուժ առհասարակ չգա իշխանության, նույնիսկ եթե իրանք պարլամենտական ընդդիմություն են, արտախորհրդարանական ընդդիմություն են, իրենք չպետք է լինեն, դա է ամերիկյան գունավոր հեղափոխությունների այսպես ստորագրությունը, հա, signature style, դա է իրանց ոճը, այսինքն ձեզ սկսելու են ինչ-որ փողեր տալ, որ դուք նույն ձևերով ընգնեք մեյդան, Գայանե ջան, լայվը կարող եք սկզբից նայել, խոսքը գնում է ՄՀԿ-ի մասին, ԼՀԿ-յավորին ես կնքում եմ ՄՀԿ-ը, որտեղ ինքը կոչվում է Մութ Հայաստան, խոսքը գնում է անասունություն կոչված Անի Սամսոնյանի մասին, դուք անասունություն եք, որովհետև դուք Արցախի հանձնման, մեր տղաների գերեվարման, մեր երաբլերի այսքան մեծացման հետ ուղակի պատասխանատվություն ունեք, ու դրա համար եք դուք ԱՄՆ դեսպանատան սրտի արտախորհրդարանական եթիմա ժողովածուն, ու ձեր եթիմների թիվը իրենք ավելացնելու են, որովհետև քոնե ման անասունները առանց փողի մոտիվացիայի, առանց հավակնությունների մոտիվացիայի երբեք չեն խոսում, ձեր մեջ ոչ հայրենիք կա, ոչ ազգ կա, ոչ սրտացավություն կա, ոչ մի բան չկա,
Ձեզ պրոստ լարելու են գցեն քուչեքը, որ դուք արցախցիների դեմ, արցախցի նախագահների դեմ, արցախյան ազատամարտի հետ կապ ունեցող սյունեցիներին, թուրքերին հանձնել չցանկացող գործիչներին սևացնեք։ Անունն էլ դնելու են, որ դուք արտախորհրդարանական ընդդիմություն եք, քախասարակություն եք, հա՞, երևի ձեզանից կստեղծեն նոր ինչ-որ չհամակարգված ընդդիմություն, չէ՞։ Ու քո նման եզիթուլ են, հիմա անգելա ու Շուշին ազատագրած մարդու հետևից այսպես անասունություններ է հաճում։ Ու մենք պետք է անդրադառնանք քո անասունություններին, որտեղ վիզիտիլի քո այդ անասուն սիրտը, ինչ որ տենց հորմոնալ խախտումներ ունես թավշա, շատ ցանկանում քաղաքական դաշտում հայտնվել, կրկնում եմ, 1.5% ձայն քվեարկողների հավաքելուց հետո։ Ու ասում ես, Հադրութ ու Շուշի գորալով պատգամավորի մանդատ վաստակողներ, հիմա ով է գործարքի գնացել։ Այնքան սուտ խոստումներ եք տվել ընտրություններից առաջ, որ ձեզ ձեռնտու էլ չեր իշխանություն ունենալ։ Մարդկանց հավատացնում եք, որ այսա Փաշինյանն ու Ալիևը կողքից ընկելու են ձեր առաջ։ Ծնկեցին, բա չէ։ Դուք մի խնդիր ունեիք լուծելու, անձեռնմխելիության մանդատ ունենալ ու չդատվել։ Շնորհակալություն Կոկոլին, նվիրեց ձեզ այս մանդատը։ Դու իրան ոլի Նիկոլ Փաշինյան ես անվանում, դու ոլը երկար ճանապարհ ես անցնելու, աղջիկ ջան։ Հուսամ այդ ճանապարհի վերջը հորիզոնական չի, ոնց որ երաբլուր մտած տղերքը։ Հիմա այս հենց հատիկ-հատիկ քո այս անասունությունը ես տալու եմ այն ուժվագծերը, որոնցով իրենք հարձակվելու են ներխորհրդարանական ընդդիմության վրա։ Ուրեմն, ասում ես, Հադրութ ու Շուշի գորալով պատգամավորի մանդատ վաստակողներ, դուք ինչ եք գոռում։ Այդ եթի մի թուլեմ, որ Ստեփանակերտում ասեց, Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ, ու տվեց Ալիևին կազուս բելլի, որով մեզ հիմա պարտադրում են այդ կապիտուլյացիոն հայտարարությունը, որ ինքը ստորագրել է երկրի բոլոր օրենքները խախտելով։ Դուք չեք կարող կանխել Հադրութի եւ Շուշիի հանձնումը, որ ուրիշին հիմա մեղադրում ես, իբր արցախցուն մեղադրում ես, ասում ես Հադրութ ու Շուշի գորալով մանդատ ես վերցրել, ես գորացել ես, որ մանդատ ստանաս։ Դու ինչ ես Հադրութն ու Շուշին հանձնել։ Ու ինչի՞ է տողատակերում այս քո արտահայտության մեջ հնչում, որ դու վսյորավնո չես գտնում, որ Հադրութն ու Շուշին հայկական են, ու մենք դա պետք է վերադարձնենք։ Դու այդ որտեղից ես իմացել, որ դա սուտ խոստում է, որ հնարավոր չի իրանց հետ բերել։ Դու փորձել ես հետ բերել, չի ստացվել, բոլոր ճանապարհները փորձել ես, բոլոր հնարավոր տեսական պրակտիկ մեթոդները, որ կարելի է կիրառել, ոչ միայն Հադրութի եւ Շուշին, այլ շատ-շատ ավելի շատ բաներ հետ բերել։ Դու այդ սաղ փորձել ես, չի եղել, եւ ուրեմն քեզնից բացի ուրիշ մեկն էլ, որ փորձում է հաստատ իրանց մոտ չի լինելու, ուտեղ դու վերդիկտը տվել ես, որ դա սուտ խոստում, հա։ Դուք 3 տարի սուտ խոստումներով, որ պարլամենտում տունտունիկ էիք խաղում, երբ որ Հայաստանը դուրս եկավ գեոքաղաքական մեծ խաղերի բոլոր սեղաններից, որպեսի Ալիևին եւ Էրդողանին մեզ կոտորելը եւ մեր հողերը վերցնելը ավելի հեշտ լիներ։ Անի Սամսոնյան, դու գիշերը որ գնում ես քնելու անասունի վաստակ, դու չես զգում, որ դու այդ մեղքը կրողն ես, որ դու մասնակցել ես Ալիևի եւ Էրդողանի համար Հայաստանը գրավելու, կոտորելու պրոցեսի հեշտացմանը։ Դու ում թուլ են ես, որ սրանից հետո, այսքանից հետո, ոչ դու զգաս ու էշեշ դու ստաս։ Ում թուլ են ես դու։ Ում թուլ ենա ձեր աննասուն կուսակցությունը, որ սաղիտ իրար գումարես, մեջը 1.5 իսան դուշ չի գալի, թրքեր են քեզ ասեմ քո սիրած բառով։ Երատոնի օրը Շուշվա, քո ճպլ անասուն շեֆը, այն մի եթիմ անասուն Սասուն Միքայելյան կոչվածի հետ, մեր պարլամենտում չափալախ ու լոգիկ պարտի էր կազմակերպել, որպեսի շեղեր երատոնից, որտեվ երատոն ոչ ոք ձեզնից չեր նշում։ Այդու պետք է ռազմական տրիբունալում հայտնվես, այդ քո եթիմ անասուն շեֆի հետ միասին, ու բացատրեք, դուք այդ ժամանակ, որ այդ շոուն կազմակերպել էիք ազգային ժողովում, դուք արդեն գտնում էիք, որ Շուշին եւ Հադրութը հայերինը չեն,
Որտեղ դուք նույն կուսակցությունն եք Էրատուի եւ Կապիտուլյանտի հետ։ Դուք նույն կուսակցությունն եք։ Ձեզ նույն մերն է բերել, նույն արգանդից եք։ Նույն սատանի դնթն եք։ Այդ դու հիմա Շուշիի ու Հադրութի դարդուն ես։ Ու ցած վրա տալով լաչարավարի էշեշ դուս ես տալիս, որ այն արցախցիները, որ կարան իսկապես դրանք հետ վերեն ու ոչ միայն, Երևան քեզնից ավելի փոքր, անընդունակ, հա? Անպատրաստ անելու են ինչ որ ճիշտ է հայրենիքի համար։ Որ դու դառնաս ինչ, ով։ Պարքեվա վճարները տես կարոտել Աննասունի թուլա։ Այդ փողերը, որ Աննասունավարի զղտկվում եք ու ոչ մի բան չեք անում։ Ու քայլում եք սահմանադրության վրայով, ոնց որ տրապկա։ Ու սահմանադրական դատարանն էիք լուծարում։ Դատական համակարգն էիք վեթինգի ենթարկում։ Սրան նրա վրա ապուշ բաներ էիք սարքում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո պաշտպանում էի ձեր Կապիտուլյան Դիեթիմի թուլին։ Հիշում ես այն կողքի Դիեթի Մովսես, ի՞նչ էր։ Մովսեսը դրան է, Գևորգ Գորգիսյանն էր, Գևորգ էր դրա անունը։ Այդ որ Աննասուն ասում էր, որ դուք եք ելնելու հաջորդ իշխանություն, չգիտեմ ինչ։ Այդ դուք որ տապալեցիք փրկության շարժման զարթոնքը, որովհետև ձեզ թվում էր, որ ընտրության գնաք ժողովուրդը ձեզ անտրելու, որովհետև կոկոլ оказался плохим товарищем, а вы правильные товарищи. Ձեզ թուլափայտվողը նույն թուրքերն ու բրիտանացիք են, Աննասուն հայվան։ Այսինքն առաջինը դուք փորձում եք լուծել ձեր քաղաքական դաշտ վերադառնալու պրոբլեմը, երևում է կտենց մի հատ, սենց էջերում, սենց ապուշություններով, սենց ակնհայտ ստերով, ստանում եք ԱՄՆ դեսպանատենից հերթական գրանտների պատոկը, հետո այդ քո ճպլանասուն ղեկավարը ու կողքի մնացած ձեր անասնագոմը, պստիկ մինի գոմը, ստանում է ԱՄՆ դեսպանատենից հետաքրքիր գրանտներ, մի քանի նոր կազմակերպություններ ստեղծելու ուղղությամբ, որոնց դուք հավաքագրում եք որպես արտախորհրդարանական չհամակարգված ընդդիմադիր դաշտ, տիպը քաղաքացիական պայմանագիր, ոչ կուսակցություն է, ոչ հասարակական նախաձեռնություն է, ինչ որ այսպես неизвестный науки зверь, որը անընդհատ նման ստեր է հրապարակելու ու պարզապես ինֆորմացիոն դաշտ, առանց էդ էլ մեր կեղեքված երկրում պարակտված, իրար չհանդուրժող, իրար չխոսացող եւ այլ եւ այլն, բոլորը բոլորին կասկածող, փոխվստահելություն առհասարակ չկա հասարակության ներսում, դուք զբաղվելու եք կոկոլությամբ։ Այդ ՀԿ-ների շղթայով ցանցով, որը ԱՄՆ դեսպանատան օրհնանքով դուք ստեղծելու եք։ Ու դուք ստեր եք անընդհատ տարածելու։ Ու դուք անընդհատ այսպես ակնհայտ ստեր այնպես, որպեսի ներխորհրդարանական, ոչ միայն ներխորհրդարանական, նույնիսկ արտախորհրդարանական ազգային ուժերի ձայն առհասարակ չլսվի։ Չլսվի, որ ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարվողներ չկան, որ Արցախից հրաժարվողներ չկան, որ բանակը քանդելուն համաձայնողներ չկան այդ շարքերում։ Իրանց ձայնը պետքա կտրվի քո լաչար Այլանդակ, Աննամուս, Անթասիպ, ինչ որ եվրո չգիտեմ, ինչ որ Եվրոպայի հետ կապ չունի, արևմտյան արժեհամակարգեք դուք վաբշե կապ չունեք, դուք գեղցի անասուններ եք, որովհետև մարդ, ով որ արևմտյան արժեհամակարգ ուսումնասիրել է, այն ակունքները հունահռոմեական պետական կառավարման հիմունքներ, ժողովրդավարություն, հանրապետականություն եւ այլ եւ այլն, սենց անասունությամբ չի զբաղվի, որովհետեւ այդ երկու մեծ կոնցեպտները բացառում են ստախոսների մուտքը նման քրիտիկական պահերին հատկապես դեպի ազգային խնդիրներ լուծող համակարգի որևէ մաս։ Ներխորհրդարանական ընդդիմություն, արտախորհրդարանական ընդդիմություն, իշխանություն, անվտանգային համակարգ կապ չունի։ Դուք արհեստացի վիրուս եք, որոնց 20 տարի է, 20 տարուց ավել է Լևոնի թվից, սնուցում է ԱՄՆ դեսպանատունը, որովհետև կրկնում եմ, այս ամբողջ բազարը, որին դուք մասնակցել եք,
Să fac gărum stand-up, ara du stand-up, aia în nasul. Vorpesi, pan turanakan banakă, Hayastana vot naharelov, kotorelov, voch mein Artsakhtsun, ayl nayev Hayastantsun, Syunik, Gegharkunik, Megri, matknerumat paik, Vayots dzor, Tavush, evor dzeneret et 70-in ek tvel, tur kchi kangnelu. Vorpesi gnahasni kentronakan Asia, gravi Azerbaijan-e arten gravuma, yev mets tarerayin ապակայունացում պատճառի Իրանի հյուսիսում էթնիկ ադրբեջանցիների շարքում, հյուսիսային Կովկասում իսլամական խալիֆատի քնած բջիջները արտնացնելով, կենտրոնական Ասիայում, կենտրոնանալով Ղրղզստանում, Ղազախստանում, Չինաստանի այդ սահմանակից հատվածում, որտեղ ույղուրական ջոկատներն են սպասում, ամրանալով Աֆղանստանում, հատկապես Իրանի հետ սահմանի վրա, որովհետև ձեր տեր ԱՄՆ-ը պատրաստվում է մեծ պատերազմական հետաքրքիր գործողությունների։ Հիմա դու քեզ կարաս դեբիլ անասունի տեղ դնես ու ինքդ քեզնից բան քաղաքական գործիչ պատկերացնես ու ասես, որ այս աղջիկը, ես քեզ աղջիկ չեմ գալիս, ես ծոծյա եմ գալիս, ես իրեք երեխեքի մամա եմ, լիքը գործ աշխատած, տեսած եւ այլն եւ այլն։ Այսինքն դու դիմաց այսքան է չկաս։ Քեզ միկրոսկոպի տակ էլ որ դնեն, դու չես երևալու։ Այդ մինը է, որ տենց համեստենք մեզ պան, տվետ հայկական բանը, բայց քո տիրոշ մերը, անասուն, դու մեր ազգին թուրքի ոտի տակ տրորելու, կոխրճկելու պատրաստ, եթի մի շուն ես, որը վայրահաչումը էնպիսի գործիչի դեմ, ով ընդունակ է, պատրաստ է և հնարավոր անհնար ամեն ինչ անելու է, որպեսի ձեր այդ անասունությունը չիրականանա։ Թուրքը գալու է, բայց այդ մարդիկ միակ շանսն են, որ մենք կարողանանք դիմակայել։ Օրինակ, երբ որ թուրքը գա, ես չեմ պատկերացնում ձեզ ձեն տված անգամ այդ 1.5%-ը, կամ ես յեթի մանասուն կապիտուլյանտին, իր յեթի մանասուն կնգա հետ միասին ձեն տված հայվան լարը, գնա ու կոկոլից սպասի փրկություն։ Թուրքը որ եկավ, գալու են չոքեն, այ հենց Քոչարյանի, հենց Հայաստան դաշինքի, հենց դաշնակցության, հենց սյունեցիների, հենց պատիվ ունեմի, Սիլավիկների ոտերի տակ են պարկելու, եթի մի թուլա, Խաչատուրովի ոտերի տակ են պարկելու, եթի մի թուլա, դու հասկանում ես ինչ կատաստրոֆա եք պատճառել երկրին, որ այս անասունությունը, որ դու գրում ես, կարող 2018-ին ուտ վեր մարսվեր, բայց հիմա էլ է 2018-ը չի։ Ու դու չկաս ենքան, որ որև է նախագահներից որև է մեկի մասին, դու վապշե ստատուս գրես։ Ամեն անգամ, եթե ուզում ես այսենց ձերը տանես ու գրես ստատուս, են որ ճպլը քեզ զանգի ասել է, որ դու գրես, որ իմ այս հուր կայծակ բանը, այս զևսական ես բանը, հենց իմ ենք ու ճակատին այս ես պայտի, բայց ես սաղի ճակատին գյուլած ունեմ ձեր սաղի, իր տիրոշ մայրիկը։ Ամեն անգամ որ տենց բան ալինում, քեզ գրում են, ասում են ես ինչ բանը գրի, սենց խոսա, դու ոնց ասեմ, գնա երաբլուր գրելուց առաջ, կլավիատուրա տկտկացնելուց առաջ, գնա երաբլուր, չոքեչոք, ու չոքեչոք անցի, այդ են պատերազմի պատճառած շիրիմների արչև, որոնք դու, քո ճպլտերը, քո ճպլտիրոջ ընկեր աննասուն կապիտուլյանտ ու իր աննասուն կնիկը, պլանավորված տարել են մեր տղեկին սպանդի, որպեսի իմ ազգը, որը 6 դարի մեջ առաջին անգամ Արցախյան պատերազմ էր հաղթել, 2 անգամ, հանկարծ չմտածի, որ ինքը հաղթող ազգ է, հանկարծ չմտածի, որ ինքը ընդունակ է ավելին էլ վերցնել, այլ մտածի, որ իր ազգային կոդը ենթադրում է կամավոր կոտորածի ոչխարացու դառնալ, գնալ պարկել թուրքի զոհասեղանին, նատել հարցնել, հարմար եմ պարկել, այդ յաթաղանը, որ խփում ես, մի թափիցա կտրում, թե քեզ տենց հարմար չի դիրքս,
դու ու այդ երաթուն ու այն մանը Թանդիլյանը, որ յանեմ հիվանդ էր, հետո լավացավ յանեմ, հետո գնաց Արցախ, հա, ու շպիոնություն էր անում, գնացեք Թուրքի տակ պարկեք, յաթաղանի տակ կպարկեք, թե ֆիզիկապես Էրդողանի տակ, այդ ձեր ընտրությունն է, Պալյուբոմը վերջում յաթաղանի տակ եք հայտնվելու. Ես ձեր սաղ մեթոդները ես 3 տարի բացատրել եմ, ես իմ բաժնով կարամ խոսամ, շատ մարդիկ եմ բացատրել, բայց իմ բացատրածը ուրիշա չէ, ոտև ես գիտեմ դու, որ քունջու պուճախից ես դուս եկել այս աննասուն, այս նագլի, այս սուտասան, այս աննասուն մտքերով, որ գրողի ջանդամ կանտորաներում ա, այս տեխնոլոգիաները մշակվում. Այդ նույն տեխնոլոգիաները դուք հիմա օգտագործելու եք, որպեսզի ազգային ընդդիմությանը ինչ-որ բան ասած ընեք. Ու անցնում եք կոռեկտության բոլոր չափերը, որովհետև այն, ինչ որ արել է կապիտուլյանտն ու իր անասուն կնիկը, հավասարապես արել ես դու, քո ճպը լորեցի անասուն տերը, կողքի այդ Մանե Թանդիլյանը, այդ Գևոր Գորգիսյանը, այնտեղ մի քանի հոգի էլ կան. Անունները չեմ հիշում, դու մարդասպան ես Անի Սամսոնյան, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը ազատած Արցախը և Հայաստանը ազատագրած նախագահներ են, իսկ դուք Թուրքին ծախված հարճեր եք, դուք մարդասպաններ եք, դուք մարդ եք սպանել, ու այս անասուն բաները, որ դու գրում եք սենց, ես էլ ասում ես, մարդկանց հավատացնում եք, որ հեսա Փաշինյանն ու Ալիևը կողքի ծնկելու են ձեր առաջ, չեն ծնկելու, աղջիկ ջան, ես դու Ալիևի դարդնես անում, Փաշինյանի դարդնես անում, ում դարդնես դու անում, բաներ քո առաջ թող ծնկեին, ջանիկս, քո ճպը լանասունի առաջ թող ծնկեին, ինչի՞ չծնկացրիք. Եթե ես լինեի մի կուսակցության մեջ, որտեղ կուսակցության ղեկավարը մայիսի 8-ին, Շուշի ազատագրման օրով, Սասուն Միքայելյան կոչված անասունի հետ ծած կրտուքը կազմակերպում, որը լրիվ լրեցնում է մեր երատոնի փառքը, ես այդ ռոլիկը գիտես որտեղ եմ տեսել, ավստրալիական նորություններով եմ ես նայել, չեն խոսացել, որ սա այն ազգն է, ով այսօր տոնում է Շուշիի ազատագրում, ասել են նոր դիմակրատիա ձեր կբերած Հայաստանում պարլամենտում, իրար գլուխ են ջարդում երկու անասուններ, ես եթե տենց կուսակցության ղեկավար ունենայի, ես այդ նույն օրը կթքե երեսին, չափալախ չէ, ես ինչքան պրեում գիտեի, սաղ իրանց ասես գրուշի տեղ այսինս կդնեք, սատ կացնեի, դուք էդ կուսակցությունն եք, դուք սահմանադրությունը տրեապկա սարքած կուսակցությունն եք, դուք նոյեմբերի 9-ից հետո Կոկոլի ու Արմեն Սարգսյան կոչեցյալի հետ ընտրությունների տանող կուսակցությունն եք, հետնադրնային բանակցություն, որ քո անասուն հետույքը դեռևս նստած լինի փավուկ պատգամավորական աթոռին ու զղտկվի պարգևավճար, Հայաստան դաշինքը պարգևավճարներ չի վերցնելու, կարես դրա մասին ստատուս գրես, մի հատ համեմատական վերլուծություն, ինչից էր, որ Անի Սամսոնյանը պատգամավոր եղած ժամանակ վերցնում էր պարգևավճար ու մսխեց Արցախը ու 5000 կյանքեր, բայց նոր եկող ընդդիմությունը պարլամենտում չի վերցնելու պարգևավճար ու հանձն է առել հետ բերել Շուշին և Հադրութը, մի հատ համեմատական են, որ էսեյ, որ գրում եք է ձեր ամերիկյան համալսարաններում, բան մի հատ գրի կյանք, ոչ մեն իշխանություն են ուզում, Նելիջան, այս հատուկ զակազը, սա ոնց ասեմ, ամերիկյան դեսպանատան հարճերն են, սրանք բոլորը իրար հետ սարքելու են իպր թե արտախորհրդարանական, ուշ այս են իրանք անում, այս տատուսը, այս եթի մի թուլին, որ զակազը ընտվել, որ ինքը գրի, նախ իրանք իրանց վրայից այդ պատերազմի մեղքի բաժինն են մաքրում իրանց արևին,
երկրորդը իբր թե իրանք արմատական իբր թե ընդդիմություն են դրսում են մնացել, այդ իրանց 1.5% ձայնը իբր թե նրա համար, որ իրան կոկոլի հետ գործարքի չեն գնացել, ակազվույցը Քոչարյանի կամ Հայաստան բլոկը կամ մյուս բլոկը գնացել է ինչ որ գործարքի։ Այդ դուք եք գործարքով 2018-ին պարլամենտ մտել անասուն։ Այն որ պարքեվա վիճաները ստացել էիք, սիրուն գնացել մուծվել էիք կեկելին, որ նայել այդ սաղ փողը դնի, ինչ անի։ Նախընտրական արշավ, բռնության կոչերով, չորնի պիարով, միայն։ Մյուս ընդդիմադիր ուժերի դեմ։ Հիմա էլ ա նույն բանը եղել։ Ինչ ես բողոքում։ Նոյեմբերի 9-ից հետո ով ա կոկոլի հետ գնացել գործարքի, որ գործը գնա ընտրությունների։ Դուք ու Գագիկ Ծառուկյանը, չէ՞, երկուսիդ ժողովուրդն էլ հելնում ինտերվյուներ էր տալիս, ասում էր, որ դուք ընտրությունները հաղթելու եք, որ դուք եք լնելու վարչապետ, ինչ-որ երաշխիքներ էիք բերում մեզ խաբում, փրկության կոմիտեի հետ միասին ժողովրդի ցույցերի էր դուրս գալիս, դուք գալիս ասում եք, չէ, եկեք պարլամենտական պրոցեսներով առաջնորդվենք, ինքը ընտրություններ կհայտարարի, բայց ԺՊ չի դառնա։ Ու ուտեղ դուք ուրիշ ԺՊ կառաջարկեք, ու տենց մենք իրանից կպրծնենք առանց բունտերի բաների, այդ գործարք չի ջանիկս։ Անձամբ դու մեր երկիրը նոյեմբերի 9-ից հետո սարքել ես միջազգային գեոքաղաքական բանակցային սեղանի շուրջ ՉՄՈ։ Ինչի մասին ասում է Ալիևը։ Ալիևին չես ուզում պատասխանես, չես ուզում ասես ՉՄՈ-ն դու ես, քո տիրոջ մայրիկը բան, չես ուզում ասես։ Ինչ ես Ռոբերտ Քոչարյանի դեմ բան գրում, իսկ Ալիևի դեմ չես գրում, հլը մի հատ էստեղ ասում ես, մարդկանց հավատացնում ես, որ Հեսա Փաշինյանն ու Ալիևը կողքի ծնկելու են ձեր առաջ։ Ծնկելու են։ What is your problem? Ինչի դու չես ասում, որ քո առաջ է ծնկելու։ Մի անգամ, մի քանի անգամ ծնկացրել են իրենց առաջ, չէ՞, Ալիևին այդ մարդիկ, ի տարբերություն քեզ, օրինակ դու ոչ հող ազատագրելու, ոչ բանակ ամրացնելու, ոչ ժողովրդավարություն բերելու, ոչ ճիշտ կոմպլիմենտար քաղաքականություն կամ բազմավեկտոր տարբեր գեոքաղաքական, աշխարհակաղաքական ուժային կենտրոն երկրների հետ վարելու պրակտիկ ոչ մի ապացուցված փորձ չունես դու, չէ՞։ Դու երբեք ոչինչ չես արել, չէ՞, հայրենիքի համար։ Բացի փողոցներում ղժղժալուց, գունավոր հեղափոխության տարատեսակ փորձերին մասնակցելուց, մարշուտքեն այսքան դրամ չդառնա, էլեկտրիկ Երևան գրողուսև ջհաննամ, մարտի 1-ը եսիմինչ, Սորոսի ծռերը երկնքի ծնգած հեշտակներ ու եսիմինչ, այդ սող աննասունությամբ ես, չէ՞, դու մենակ զբաղվել։ Այն մարդիկ ինչ ունեն։ Ալիևին ծնկաչոք անելու, քո կոկոլին ծնկաչոք անելու, Էրդողանին շախմատով այսպես Կովկասից դուրս գցելու, Ռուսաստանի էլ, ԱՄՆ-ի էլ, ԵՄ-ի էլ, Չինաստանի էլ հետ հարաբերությունները ճիշտ հենքի վրա դնելու փորձ ունեն, ապացուցված փորձ ունեն։ Դու ի՞նչ ես դրել Սեղանին ջանիկս, որ սենց էշեշ գրում ես, ես ի՞նչ ա։ Ու գրում ես մի խնդիր ունեք լուծելու անձեռնմխելիության մանդատ ունենալ։ Քոչարյանը վախենում է գնա նստի, կամ Սերժ Սարգսյանը վախենում է գնա նստի, կամ Վանեցյան Արթուրը քեզնից հեսա կվախենա, կամ այնտեղ Սյունեցիք վախենալու են այդ քաղաքապետները, Սյունեցի գործիչները, ովքեր պարլամենտ են անցնելու, վախենում են տենց նստելուց կամ բան ու իրանց անձեռնմխելիություն էր պետք։ Պետք։ Այդ քեզ է հիմա անձեռնմխելիություն պետք, չէ՞։ Որտեղ դու գիտես, որ ձյաձիրը սկսելու են գեղեցիկ հետաքրքիր պարլամենտական process-ներ, օրինակ քննող հանձնաժողովներ, որտեղ զննվելու է, քննվելու է ձեր մասնակցության գործոնը Արցախյան խայտառակ պարտության process-ում։ Այդ դու անձեռնմխելիության problem ունես, ջանիկս, դու այլևս անձեռնմխելի չես, ոչ միտեղ չես կարա փախնես, որ գրողի ջհաննան փախնես, դու ես թալիատ, քեզ էլ է գյուլել պետք։ Մենակ կոկոլինա պետք վերացնել մարդասպանության դավաճանության համար։ Դու ձերքերդ լվալու խնդիր ունես։ Ռոբերտ Քոչարյանը գիտեր, որ իրեն հետապնդումների են ենթարկելու, այկավ նստեց։ Դու էլ ամեն ինչ անում էր պարլամենտում, որ հանգարց դուրս չգա, չէ՞։ Տրեապկա էր սարքել, չէ՞, սահմանադրությունը, քրեական օրենսգիրքը, ոնց ուզում սենց զգզգում էիք, չէ՞։
Եթե լա չի ապացուցված, որ ինքը վաղ չունի, անձեռնմխելիության խնդիր չունի, իսկ դու ունես։ Որ գրողի սև ջհաննամն ես մտնելու, որ մի ծակն ես մտնելու։ Այն նույն բունկերը, որտեղից նոյեմբերի 9-ին ես քո անասուն կոկոլիկը գոռում էր, եկել է քաղաքացու վրեժի, չգիտեմ ինչ ապուշությունը։ Դու շիզիկի մոտ 3 տարի աշխատել ես հետև մաքրող։ Շիզիկի ու իր մարդասպան կնգամ, այն որ ասում է, ոնց ասեմ, անգլերեն ֆրազները գիտես, դրա համար եմ ես այդ ֆրազը օգտագործում, հենց անգլիական քաղաքականության մեջ օգտագործում է, չէ՞։ Saving your asses, այդ է եղել քո պրոբլեմը։ Գարիկ Մարտիրոսյանը Մարուկյան էր սատարում, որովհետև աղբերը Մարուկյանի ցուցակներով էր անցնում։ Բաբշի Մոսկվայի հայկական չակերտավոր էլիտայի հետ պրոբլեմ կա, այս վերևի հարկը ինչ-որ բաներ է տալիս, hard drive-ի խախտումներ կան, ոչ միայն իր մոտ, լիքը կան այտենց։ Ազգայինը այս մարդկանց մեջ չկա, այն ինստիտուցիոնալ ազգային է, ոչ թե այն, որ մի Արմենիա 301 թվին ընդունել են քրիստոնեություն, Հայաստանի Տիրան ամենահամովն է, բան, Հասյանյան, նո։ Բաթուրքերի հետ ինչքան բիզնես անող կա, որ վախում են հետս հանդիպեմ։ Ես դες թուրքին կպացին մի անգամից եմ էլի սկանեմ անում այտենց, մշո Սուրբ Տուն, Սուրբ Կարապետի կոդով, բան, դες մի հատ նայում եմ, ասում եմ, «Սիմ-սիմ, откройся, так нечестно, թուրքերի հետ գործես անում, а мне говоришь, ես հայրենասեր մեռնում եմ, ի՞նչ ճիշտ բաներ ես ասում»։ Այ-այ-այ-այ-այ, պետք է էլ իրանց հետ աշխատել, ինստիտուցիոնալ մտածելակերպ մեր ազգային անվտանգության մասին, ինչ-որ սենց թուրքի մաման են բանից անելու մասին, չկա է մեջները։ Այսօր ընդ որում, հա, թուրքական մի հեռուստաալիքով հետաքրքիր գիտնական, թուրք գիտնական խոսել է և ասել է, որ Թուրքիայում միայն 7%-ը կարող է հայտարարել, որ ինքը թուրքական մոնղոլոիդ ինչ-որ ծագում ունի։ Մնացածը ասել է, բոլորը ռում են, ռում այդ բաներ, ռոմիոս հունարենով էլ էին ասում, արևելյան հռոմ կամ արևելյան քրիստոնեություն, այդպես էր կոչվում Օսմանյան կայսրության ժամանակին, հույները բոլորը, պոնտոսցիներ, հայեր, արամեացիներ, հույներ, սերբեր, իրանք բոլորը կոչվում են ռոմիոս, ռոմիա, ռոմիոս, այսինքն արևելյան քրիստոնեությանը պատկանող, այսինքն է թուրքը ասել, որ մենակ 7%-ն է, որ հայ կամ հույն չի, կամ սերբ չի, կամ պոնտոսցի չի, կամ արամեացի չի, կամ չնայած ալևիները քրիստոնյա չեն, շիաներ են, կամ ալևի չի, այսինքն չկա էթնիկ ստեղ թուրք, այսինքն որ մտածես այն էլիտա դարձած հայը, պետք է սենց ուզենա գուրգուրի այդ մարդկանց, ես տենց որ իրանց տեսնում եմ, ես իրա մեջ հայը արտնացնում եմ, ես խոսում եմ, պապուս, տատերուց եմ հարցնում, ասում եմ որտեղ է, ինչ է, այս կոմ, այն կոմ, սրանք վախկոտ են, հասկանում եք, սրանք այս տեսակը, այս Մարուկյան, չգիտեմ, Կոկոլ, վախկոտ յետիմի թուլեք են, ոչ ծագում ունեն, ոչ ինչ-որ հայկականություն կամ էջները, իրանք չեն զգում այդ ինչա, բոշի ցեղ են էլի, բոշի ցեղը, այսինց կարա Արցախը մի քանի ռեյս ազատագրած մարդու դեմ նստի, այսինց անասունություն գրի, որտեղ բոշի ցեղի պետքա պատգամավորական աթոռ, պատգամավորական մանդատ, որը իրան անձեռնմխելիություն կպարգևի, որ ինքը ռազմական տրիբունալի առաջ չհայտնվի իր մարդասպանության համար, ու պետքա վիզ, պետքա պարգևա վճար, չէ՞, Անուլիկ Սամսոնյան, դու ինչքան բարկես վերցրել, որ տուն մունը առնես, բան, այդ պարգևա վճարներով կրուտի տեր ելնում քաղաքում, բան, հմ, ուրեմն լսեք ցեղասպան շներ, ես դեմ եմ եղել, որ այս ձյաձերը ձեր նման անասունների հետ վաբշի առնչվեն, իրանք իմ համար այսօրվա մեր ազգային հերոսներն են, մեր հողի ջրի ռազմավարական ողջ անվտանգային համակարգը պաշտպանելու ընդունակ միակ գործիչներն են, ով ինչ ուզում է ասի ստեղ, ով ինչ աբիդա ունի ինձ, որ պատմում եք են թվին, սենց եկա, սենց երեղը տամոժնի մեներ եղել են, ինչի ստղեն ասեց, եսի մենց ապեսի սամանը, թկած ունեմ ես ձեր աբիժնիկ, ձեր մելջնիկ է տանասունությունների վրա, որտև հիմա թուրքը Հայաստաննա վերցնելու, ես թկած ունեմ, ու դուք թուրքից ազատող չեք, իրանք թուրքից ազատող է, ես չեմ ուզեցել, որ իրանք հավասարվեն,
այդ կոպես, եթիմ նոց բոշի ծեղանոց ետ հասկանում ես, դու կեղտեք, իմ ազգի հերոսը չը պտի առանչվի կեղտի հետ հասկանում ես, բայց իրանք չգիտես ինչի ձեզ հարգեցին, մեղքանում են ձեզ, պապայավարի, հայավարի մեջից, մեղքանում են ձեզ, այդենց արցախցիների մեջ կա այդ, դուք չեք տենում, դուք անասուն եք, ես սորսական տրայնինգներով անջատել եմ, որ դուք դա տենակ, բայց հիմա լավ լսի, եթե իրանք որոշել են գնան, պարլամենտով ես ամեն ինչը, ու դուք փորձրեք, ոտև այդ սխեման գծած է, ես տենում եմ ինչ ես դու հաչում, այդ կախասարակություն, ամենից գրանտներ ստանալ, սարքել նոր ինչ-որ չհամակարգված ընդիմություն, ազգայինի ձայնը խլացնել, այդ գլոբալիստական աննասունությունները առաջ բրդել, ես էլի լայվ եմ անելու, ես դեր տիրուշ մաման եմ բանից եմ անելու, հասկացար, 24-7 այսս նայելու եմ ինչ աննասունության բազբաղված կոպես տականքը, կոպես տականքի տականք տերը, ձերպես մարդասպանները, աննասունի թուլը, դու փորձվի այդ մարդկանց վրա, կոկոլավարի կեղտն է տես, ես 3 տարի լիքը բան բացատրել եմ, լիքը մարդ լիքը բան հասկացել է հասկանում, արդեն մենակով, արդեն իրանց են ամեն ինչով, ես այն սիրուն մշոդաշտի երկու գետ, մարալիկ ու մեղրագետն եմ, որը սիրուն-սիրուն, այս ասնա ժայրերը չի գիտեմ ինչեր, այս են սիրուն, մաշացնում, հալացնում, պապկացնում, ինչ-որ պետք է խաղ ու պարով երկու տաղով տեղը հասցնում, առանց ոչ մեկին վնաս հասցնելու, ու փորձվեք դուք ոտի տակ ընգնեք որև է ազգային ուժի, փորձեք դուք արցախցուն, սյունեցուն, մեղրեցուն, գեղարքունիքցուն, շիրակցուն, անջատեք Հայաստանցի բարը ջնջեք, հայ բարը ջնջեք, փորձեք դուք ազգային հերոսների դեմ կեղտ այսենց մոգոնեք, առանց պերչատկա եմ խփելու, այդ ավելի ցավոտ է, իմացի, անասունի թուլը, դուք չմտածեք, որ կոկոլ մոկոլ են կվրտում, այդ մենակ կոկոլնա, դուք էիք պարլամենտում նստած շուշին ու հադրութը հանձնում, դուք էիք էտ արել, դուք էիք մեր տղեքին գերի տվել ու հիմա մտնում են թուրքի բանտում ծմահնստելու, այդ դու ես նատ Հարվարդս ընց ուղթի պես թկել էր աշկերների, տեկել եք Հայաստանում Հարվարդություն էիք ուզում անեք, յանում you're ambitious, you know what you're doing, աննասուն չորս կողմի թարևանները նայի, իրան, թուրքի, ադրբեջան, ոտես ինչ կատարվում, հելնելու ազգային ժողով մտնած, այսինց ամենոր պղծելուց լնի, այդ ձեր գոմահոտով, ձեր գոմապահվացքով, ազգային ժողով, որի առաջին շարքում զողվել են Կարեն Դեմիրճյանի ու Վազգեն Սարգսյանի պես մեծ անուն մարդիկ, դուք պղծողներ եք, հասկանում ես, Արևմտյան Հայաստանի մեր եկեղեցիները, որ թուրքերը թողել են, որ սիս ջինջիվի պատմությունը, ջինջիվի հայի ջինջիվի, ու թուրկ հովիվները, կուրդ հովիվները, ոչխաներով, կովերով, անձրևների, կայցակների ժամանակ մտնում են մեր եկեղեցի, ու այդ թրիքները մեր եկեղեցու վրա են այդ ենց, որ պղծեն, կայքայ են, խաչկաները պոկ են, տանեն իրանց աննասուն չգիտեմ անասնագոմերի պատերին կպցնեն, այդ դուք էտեք, այդ կովի թուրքի կովի թրիքն եք մեր հայոց ազգային ժողովում, դու թրիք ես Անի Սամսոնյան, այն անասնագոմը, որ հիմա վրոդի անցել թերիկակո կոկոլը, թերիկակո լենը նազարյանը, թերիկակո արպի դավոյանը, թերիկա են խուջուջ աննասունի աղպերը, էրատույի աղպեր անասունը, արու էրատուն, այդ գրզոմ մրզոները, սախ աննասունի թերիկ են իրանք, հայոց տունը, հայոց շատ երկար
երկար պատմությունը լինելու պատերազմը, ինչ որ Ղուրանը անվանում է Մալհամա, ինչ որ այդ Մալհաման գա, հետո էլ Կոստանդինուպոլիս վերցնենք ու լինի սիրուն սիրուն երջանիկ քրիստոնեական քրիստոնեա բարոկյանք, ու դուստե չես ջոգում, ինչ եմ ասում, որտեվ սորը ձյաձյայի տրենինգներում ձեզ լրիվ հակառակի ինդոկտրինացիա են արել, բայց ինձ լսի կյանք, մեկու մեջ հայությունը մեջ կարող արթնանա, anyway, ես էր ես օրվանը, դրանց որ դտենակ չստիկ, դիխլավոս, ճանճասպան, ոպշմ, տալի սատկացնում եք, no mercy whatsoever, կամ մեջից հայ եք արթնանա, կամ ենք սատկացա, որտես կսատկի, այսքանը, ինչև հաղթանակ, պաչիքներ, բարի գիշեր, Անուշքում, բարի երազ, բա